Նախ մենք առաջինը խնդիր ունենք այդ երևույթը գնահատելու հետ, այսինքն ինչա խաղերը։ Մեզ մոտ հիմնականում էտի ասոցացումը ինչ-որ վատ բանի հետ, չգիտեմ, ասենք, որ մեկը ասի խաղ են խաղում, կմտածեն, ասենք, չգիտեմ, էտի ինչ-որ անիմաստ զբաղմունք է, ու էտի տարածման նաև ստեղծման պրոցեսի հետ, որ ասենք երբեմն լսում են խաղեր են մարդիկ ստացում, ասում են այդ խաղեր մաղեր, չգիտեմ, դա պատկերացում են ինչ-որ տենց եսի, տես թեթև սոլիկ ինչ-որ անկապ բաներ, այդպես պարա բաներ չունես, գնացել ես դրանցով զբաղվում, էլի։ Այսինքն առաջին հարցը դա փոխելն է, պետք է մարդկանց ցույց տալ, որ այս ամեն ինչը մեծ շուկա է, մեծ բիզնես է, ու կարելի է ասել հաջողության հասնել, ու ռեալ հաջողության հասնել